Ինչ ակնկալիքներով։ Ապակալությանը անդրադառնանք ընտրություններից մի քանի օր առաջ մի շարք անձանց Կարկառոն հանրապետականների ձերբակալեցին, ապակալանավորեցին, այդ թվում եւ Արմեն Աշոտյանին, ինչով եք պայմանավորում իշխանության այս մոտեցումը։ Դեք այսօր այն օրը չի երբ անհրաժեշտ է ամբողջովին գնահատական տալ օրվա իշխանությունների գործելավոճին ես նկել եմ այստեղ քվեարկելու որպեսզի հաղթի այն Հայաստանը, որն իջակի է պահել իր սահմանների անդրադառնալու խելαιությունը, ապահովել իր քաղաքացիների անվտանգությունը, իրավունքներն ու ազգային արժանապատվությունը։ Պարոն նախագահ, Այն Հայաստանի օգտին, որտեղ սուտն ու զրպարտությունը դատապարտելի են, իսկ ակտիվ քաղաքական կեցվածքը գնահատելի։ Այն Հայաստանի օգտին, որտեղ ընդդիմադիրներին իշխանությունները չեն կախում այն ընդդիմադիրների վրա տխրահռչակ փողերելու 60 հոդված։ Պարոն նախագահ, առաջին անգամ փաստացի ընտրություններին չի մասնակցում ձեր առաջնորդած ուժը, թեև մեծ ինստիտուցիոնալ ուժ է, դասական կուսակցություն, բայց չի մասնակցում։ Սա պայմանավորել էիք ավելի չպառակտելու ընդդիմադիր դաշտը հանգամանքով, ըստ ձեր այդ քաղաքական, այսպես ասենք, մեծահոգությունը կարդարացնի իրեն եւ հաջողության կհասնի ընդդիմությունն այս անգամ։ Ես չեմ կարծում, որ մեր քայլը մեծահոգություն էր, այլ սուտ սթափ հաշվարկի արդյունք էր եւ կարծում եմ մենք այդ մասին կարող ենք դատել այսօր ժամ 8-ից հետո տեսնելով թե ինչպիսի ակտիվություն ցուցաբերեցին մեր քաղաքացիները եթե գոնե 10%-ով ավելին գան ընտրատեղամասեր քան 21 թվիներ, ապա ես կհամարեմ, որ մեր որոշումը արդարացված էր։ Իսկ ինչ ուղերձ ունեք այդ հիասթափված քաղաքացիներին, որոնք օրինակ չեն ուզում մասնակցել պրոցեսներին։ Ես բոլորին խնդրում եմ մասնակցել, որովհետև իրենց մասնակցությունից է կախված, թե Հայաստանում որ քաղաքական ուժը կլինի իշխանության, կլինի փոքրամասնությունը, թե այն քաղաքական ուժը, որի համար քվեարկել է գոնե Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մի մեծ հատված։ Պարոն նախագահ, ինչ եք կարծում, իշխանություններով հնարավոր է, ընտրություններով հնարավոր է իշխանություն փոխել, որովհետև ասում են երբեք չի փոխվել եւ եթե չփոխվի իսկապես ԿՊ նորից վերարտադրվի, պետք է ընդդիմությունը ինչ-որ քայլեր ձեռնարկի փողոցային պայքար, թե կընդունի պարտությունը եւ կշարունակի աշխատել այնտեղ որպես ընդդիմություն։ Ես կարծում եմ, որ ձեր հարցի երկրորդ մասին հստակ կարող են պատասխանել այն քաղաքական ուժերը, ովքեր մասնակցում են ընտրապայքարին։ Ձեր մոտեցումը ինչպիսի՞ն է։ Մեր մոտեցումը կլինի պաշտպանել նրանցից ամենաշատ ձայն ստացածների դիրքորոշումը։ Պարոն նախագահ, Իսկ ընտրություններով իշխանություն փոխել հնարավոր է Հայաստանում։ Երբեք չի փոխվել։ Այդ հարցին ճիշտ պատասխանը մենք կիմանանք այսօր ժամը 12-ից։ Մի բան էլ բազմաթիվ ընտրախախտումներ են, ինձ ահազանգում են, ասում են, այսպիսի ընտրախախտումներ նույնիսկ ՀՀԿ-ի օրոք չկար, զանգվածային ԿՊ ընտրախախտումների հետ դիմում։ Սրա մասով ինչ կասեք։ Նախ կասեմ, որ ՀՀԿ-ի կողմից ընտրախախտումների միֆը չափազանցված էր։ Երբեք մեր իշխանության օրոք այսպիսի միջամտություններ ընտրություններին չեն եղել։ Ուղղակի այն մարդիկ, ովքեր ՀՀԿ-ից դժգոհ են եղել, մինչև հիմա էլ փորձում են հավասարության նշան դնել, բայց այդ հավասարության նշանը
իրական չի ոչ մեր սահմանների առումով, ոչ ընտրություններ կազմակերպելու առումով, ոչ սուտ ու զրպարտանք տարածելու առումով։ Պարոն Սարգսյան, Հանրապետական կուսակցության մի շարք հավատարիմ կարկառուն դեմքեր հայտնվել են Հայաստան դաշինքի ուժեղ Հայաստանի առաջին ցուցակների շարքում։ Արդյոք դա ձեզ հետ համաձայնեցված եղել է թե ոչ։ Ձեր մեկնաբանությունը կխնդրեմ։ Ես չեմ կարծում, որ այդպիսի դեպքեր կան, որ Հանրապետական կուսակցության անդամները առաջին շարքերում են հայտնվել։ Կարող եք ասել, որ ընտրացուցակում են առաջին շարքերում հայտնվել։ Չկա այդպիսի բան։ Երևի Էդգար Ղազարյանի նկատի կան։ Բայց Էդգար Ղազարյանը հանրապետական չի։ Բացի դրանից Էդգար Ղազարյանը առաջին շարքերում։ Առաջին շարքեր ես նկատի ունեմ գոնե միջև 5-րդ համար էլի։ Ճիշտ Բայց մոտեցումը դա։ իշխանությունը համառորեն եւ Սամվել Կարապետյանի ուժին եւ Արման Թաթուրյանի ուժին ամեն կերպ փորձում է կապել ձեր հետ հանրապետական յետասուն ռեբրենդինգ եղած ՀՀԿ-ն։ Դե իրենց կարծիքով իրենք ամբողջովին վարկաբեկել են Հայաստանի Հանրապետական կուսակցությունը եւ այդպեսով փորձում են նաեւ վարկաբեկել այն ուժին, ում հետ մեզ ասոցացնում են։ Պարոն Փաշինյանը քարոզարշավի օրերին զորահանդես էր կազմակերպել։ Նախ դուք ինչ կասեք այդ զենքերի մասին, տպավորված եք թե ոչ, եւ ասում է զրոյից բանակ եմ կառուցել, իսկ իրենք հին դեննետված օգտագործված զենքեր են բերել, ես դե 30-ներ եմ բերել լրիվ նոր։ Դուք լսել եք այդ նույն մարդու հայտարարությունը 20 թվականի միջև պատերազմը, երբ որ ասում է, որ հայկական բանակը տարածաշրջանում որոշիչ ազդեցություն ունի։ Բայց եթե այդ զենքերը տենց մետաղաջարդոն էին, այդ մետաղաջարդոնով մենք որոշիչ ուժ էինք, սա մի հանգամանքն է։ Երկրորդ հանգամանքը զենքը ոնց ասեմ, ցուցադրելու համար չի։ Զենքը կռվելու համար է։ Իսկ այդ մարդիկ ովքեր խոսում են, այդ զենքով քանի մարդ են անցկացրել։ Զրո, չէ՞։ Եվ այն ինչ որ իրանք ցույց են տվել, ձեզնից ով կարող է ասի, այդ նմուշներից քանի հատ մենք ունենք։ Չեք կարող ասել, չէ՞։ Կամ այդ ցուցադրված զենքերից որն է ավելի ժամանակակից եւ հզոր։ Այդ թե Իսկենդերը օրինակ։ Ակնհայտ է, չէ՞ որ դա ոչ թե զորահանդես է, այլ ինչ ասեմ, ինչ-որ մի ցուցադրություն, որպեսզի արդարացնեն այն ահռելի թվերը, որ մենք տեսնում ու լսում էինք, իբր գումարների տեսքով հատկացված պաշտպանության նախարարությանը։ Այդ ամեն ինչը կպարզվի, երբ որ իշխանափոխություն լինի եւ երբ որ մենք կարողանանք հետաքննել այդ ողջ պատմությունը։ Պարոն Սարգսյան, ձեր անունը շոշափվում էր Արման Սահակյանի հակակոռուպցիոնի կողմից հրապարակած ձայնագրության մեջ կաշառքի գործով։ Ինչ եք մտածում այս մասին։ Ես այդպեսի բան չեմ լսել։ Այսինքն ոնց էր իմ անունը։ Հակակոռուպցիոնի ձայնագրության մեջ ձեր անունն էր շոշափվում։ Այսինքն ինչպես է շոշափում, ասում են, որ ես Արման Սահակյանին ասել եմ տարընտրակաշառք բաժան։ Ես չեմ լսել այդպեսի բան։ Եթե դուք լսել եք, խնդրում եմ ասեք, հետո ես կպատասխանեմ։ Արման Սահակյանը միշտ կարող է իմ անունը տալ, որովհետև Արման Սահակյանը մեր կուսակցության շատ լավ մարտունակ ներկայացուցիչներից է, նա մեր խորհրդի անդամ է եւ դեռևս կպարզվի Արման Սահակյանը ընդհանրապես ընտրակաշառքի հետ գործ ունի, թե էլի դզած փշած ձայնագրությունը։ Պարոն Ձեր նախագահ, համար ընտրություններին մասնակցող բոլոր քաղաքական ուժերից քանիսն են իսկապես պայքարում Նիկոլ Փաշինյանի դեմ։ Դժվարանում եմ այդպես ասել, առնվազն 4։ Առնվազն 4։ Պարոն նախագահ, եւ այսպես մի քիչ ամփոփելով նաեւ, ինչպես է ստացվում, որ ով որտեղ պայքարում է, բայց Փաշինյանը շարունակում է մերժել ձեզ եւ ձեր իշխանությանը։ Այդ իրան հարցրեք, էլի, չգիտեմ։ Եվ պարոն նախագահ, դուք հնարավորություն եք ունեցել այսպես ասած կողքից դիտելու քարոզարշավին, ինչպես կգնահատեք այդ ողջ ընթացքը եւ այսօր ինչպիսի Հայաստան ունենալու համար քվեարկեցիք։ Ես այսպիսի քարոզարշավ
Չեմ տեսել։ Ես ակտիվ մասնակցություն եմ ունեցել առնվազն 10-ից ավելի ընտրապայքարների, չհաշված 18-21 թվականները, երբեք պետության կողմից այդպիսի միջամտություններ չեն եղել, երբեք չեն եղել։ Եթե եղել են, մեկը ասեք, որ եղել են եւ օրինակներ բերեք։ Սա ուղղակի աննախադեպ միջամտություն է, աննախադեպ պետական ռեսուրսների աննախադեպ մսխում եւ պետական միջոցների ուղղակի աչքերը փակ բաժանել էր։ Իսկ միջազգային կառույցների կողմից այն ակտիվության ականատես կլինենք, որ ձեր իշխանության օրոք էր եւ նույնիսկ 2018-ին այդ հիպերակտիվությունը որ կար։ Ոչ, ականատես չենք լինի։ Ինչու՞։ Շատ པարզ պատճառով, որովհետեւ նրանք, ովքեր վերահսկում էին ընտրությունները, այսօր աչքները փակ են, որտեղ իրենց ղեկավարները կոնկրետ նպատակ ունեն եւ այդ նպատակի համար իրենք մեծ ջանքեր են գործադրել հրապարակավ, առանց որևէ բան թաքցնելու, ինչ կարող եմ ասել, ամենաբարձր մակարդակով։ Այդ դեպքում նրանք ինչ-որ բան նկատեն։ Ինչքան որ ճանաչում եք Նիկոլ Փաշինյանին, ինչ եք կարծում, եթե նա ընտրություններում չհավաքի բավարար ձայներ, կկարողանա իշխանությունը անցնցում հանձնել հաղթած թեկնածուին։ Ես բավարար չափով չեմ ճանաչում, որտեղ ես իր հետ երկու բառ երբեք չեմ փոխանակել, երբեք։ Բայց եթե քվեարկության արդյունքներով ընդդիմադիր ուժերը հաղթեն, որևէ մեկը չի կարող այդ ընդդիմադիր ուժերից իրենց ձայները խլել։ Ոչ մեկը չի կարող։ Եվ ին վերջին հարցը ինչպիսի Հայաստանի համար եք այսօր քվեարկել։ Ես ասեցի, թե ինչպիսի Հայաստանի համար կարող եմ ավելացնել, որ շատ եմ ցանկանում, որ լինի ազգային համախմբում, շատ եմ ցանկանում, որ այն ճնշող մթնոլորտը, որ շատ-շատերը իրենց վրա զգում են, վերանա ուղղակի ճնշող մթնոլորտ, որպեսզի մարդիկ ազատ կարողանան իրենց դրսևորել, ազատ կարողանան իրենց կարծիքն արտահայտել։